Արտաքինից ճշտ ապահ ու բծախնդիր մարդու տպավորություն էր թողնում։ Դեմքին միշտ լուրջ ու մտահոգ արտահայտություն կար։ Պատարակը ունկնդրում էր խիստ կենտրոնացած։ Դեմք արձագանքում էր հնչող ամեն մի սխալ նոտայի։ Վրդովում էր, երբ մեներքերի ժամանակ ներկաներն առաջ էին մղվում մենակատարին տեսնելու և դրանով աղմուկ առաջացնում։ Մակար Եկմալյան ծնվել է Վաղարշապատում 1856 թվականի հունվարի 21-ին Ալաշկերտի շրջանի Եկման գյուղից գաղթած ընտանիքում։ Մանկությունն ու պատանեկությունն անցել են Մայրաթորի կրոնական միջավայրում։ Դեռ 9 տարեկանից դարձել է գյուղական եկեղեցու փոխասած և շարականներ երգել։ Ծննդավայրի ծխական դպրոցից հետո 10 տարի սովորել է Էջմիածնի ժառանգավորած վարժարանում, որտեղ աշակերտել է հայտնի երաժշտագետ և շարականագետ Նիկողայոս Թաշյանին։ Թաշյանը Պոլսից Էջմիածին էր հրավիրվել հայ հոգևոր երաժշտության գանձերը գրի առնելու։ Նրա շնորհիվ Եկմալյանը ակտիվ մասնակցություն է ունենում պատարագի, շարակնոցի և ժամագրքի երաժշտությունների գրառման ու լույսընծայման գործում։ Ավարտելով ժառանգավորած վարժարանը 1874 թվականին նշանակվում է Գևորգյան ճեմարանի ուսուցիչ։ Մի քանի տարի անց Գևորգ IV կաթողիկոսը ուշիմ ու աշխատասեր երիտասարդին գործողում է Պետերբուրգ՝ տեղի հայ եկեղեցու սպասավորներին հայկական նոտագրություն սովորեցնելու։ Եկմալյանը Պետերբուրգում ապրում է 4 տարի։ Հակառակ նյութական ծանր վիճակին և ծայրահեղ աղքատությանը բարձրագույն կրթություն ստանալու և եվրոպական նոտագրություն ու տեսություն սովորելու որոշում է կայացնում։ Այդպես հայազգի երիտասարդը ընդունվում է ռուսական առաջավոր կրթական հաստատություններից մեկի՝ Պետերբուրգի կոնսերվատորիայի կոմպոզիցիայի տեսության բաժինը։ Ուսմանազուգահեռ ստանձնում է նաև Սուրբ Կատարինե եկեղեցու դպրապետի պաշտոնը և ղեկավարում եկեղեցու երգչախումբը։ Դերուսաներու ընթացքում Եկմալյանը սկսում է մշակել հայկական պատարագը։ Ուսումնավարտելով վերցնում է Չայկովսկու և Ռուբինշտեյնի երաշխավորագիր նամակները և մեկնում Թիֆլիս։ 1891 թվականից սկսած երկար տարիներ երաժշտությունը դասավանդում Ներսիսյան դպրոցում, ստեղծելով 70 հոգուց բաղկացած տղամարդկանց քառաձայն երգչախումբ, որն էլ առաջին անգամ կատարում է հատվածներ նրա մշակած պատարագից։ Կիրակի օրերին այս երգչախումբը մասնակցում էր պատարակներին, տոների առիթով հանդես էր գալիս համերգներով։ Երաժշտական թարմության և գեղարվեստականության շնորհիվ այս երգչախումբը Թիֆլիսում ապրող հայերի, ռուսների ու վրացների հետաքրքրության կենտրոնում է հայտնվում։ Այդ ընթացքում Մակար Եկմալյանը մեծ ոգևորությամբ շարունակում է մշակել և հղկել պատարակը, և 1896 թվականին արդեն լույս է ընծայում երգեցողություն Սրբո պատարակի պարտիտուրը։ Ազարութարուր 95 թվականին Գևորգ արքեպիսկոպոս Սուրենյանցի միջնորդությամբ ամենայն հայոց կաթողիկոս Մկրտիչ Վանեցին հատուկ կոնդակի հրապարակում։ Խրիմյան հայրիկի կոնդակով հայ եկեղեցին պաշտոնապես ընդունում է նոր մշակված պատարակը և սկիզբ է դրվում պատարակի բազմաձայն կատարմանը։ Եկմալյանի ստեղծագործական ժառանգությունը մեզ է հասել զգալի կորուստներով։ Նա մշակել է բազմաթիվ ժողովրդական և աշուղական երգեր, որոնցից առավել հայտնի են «Անձրև նեկավ», «Լուսնագիշեր», «Ջանգյուլում», «Հով արեք սարերջան», «Աղջիկ դու սիրուն», «Վարդ կոշիկս», «Ազնիվ ընկեր», «Կեցե զեյթուն», «Ձայն մհնչեց» և ուրիշներ։ Մեծ ժողովրդականություն են վայելում նաև Մկրտիչ Պեշիկթաշյանի բանաստեղծությունների հիման վրա Եկմալյանի գրած «Ով դու բարեկամ», «Ով հայոց աշխարհ», «Թաղում ընկաջորդուն», «Լրեց խմբերքերը», «Վաղ աղբյուրի մոտ», «Սիրունիս ռոմանսները» և ուրիշ ստեղծագործություններ։ Թեև Եկմալյանի աշխարհիկ երաժշտական ժառանգությունը ընդգրկում է ժողովրդական, քաղաքային, թեմատիկ առումով բազմազան մշակումներ, իր իսկ ստեղծած մեղեդիներով երգեր ու չափազանց արժեքավորը, այնուհանդերձ ամբողջ կյանքում հիմնականում հոգևոր երգերի մշակմամբ է զբաղվել։
Նա մշակել է նաև եկեղեցում կատարվող առանձին շարականներ, ինչպես օրինակ Նորահրաշն ու Աշխարհ ամենայն։ Բայց Մակար Եկմալյան կոմպոզիտորի անունն իհարկե առաջին հերթին կապված է նրա կյանքի գլխավոր գործի՝ Պատարագի հետ։ Երկարատև մանկավարժական գործունեության ընթացքում Եկմալյանին աշակերտել են երաժիշտներ ու երգիչներ, որոնք ևս հետագայում ազգային երաժշտարվեստի պարծանքն են դարձել. Արմենակ Շահմուրադյանը, Շարատ Ալյանը, Արմեն Տիգրանյանը և Կոմիտասը։ Կյանքի վերջին դարիներին Մակար Եկմալյանը կորցնում է հոգեկան հավասարակշռությունը։ Հիշողությունը կորցրած երաժիշտը, որը չէր կարողանում ճանաչել ոչ մտերիմներին, ոչ հարազատներին, անսխալ տարբերում էր Չայկովսկու երաժշտությունը։ Հարազատները, պատկերացում չունենալով կոմպոզիտորի վաստակի կարևորության մասին, անխոհեմաբար ձեռագրերը հնոտիների հետ վաճառում են, փրկվում են միայն այն նյութերը, որոնք նրա աշակերտների ձեռքում էին։ Մեծանուն կոմպոզիտորը վախճանվում է 1905 թվականի մարտի 6-ին միայնակ բոլորից լքված։ Տաղվում է Թիֆլիսի Խոջիվանքի գերեզմանատան։